Ramazan günü herkese getirdi. Bu bir Ramazan günü etrafında aynı. Ama bu sas samana dükkan kutu kutun şey. Samana dükkan kutu kutun karıla beraber samana dükkan her zaman kutun. Hiç kutu kutun. Կատարելու նախաձեռնությանը միջդեռ մենք գործ ունենք ոչ թե սահմանադրական փոփոխությունների այլ նոր սահմանադրություն ստեղծելու փաստի հետ եթե հայաստանի սահմանադրությունը գործող սահմանադրությունը ստեղծելու համար 5 տարի անհրաժեշտ եղավ ապա այս չակերտավոր իշխանություններին ընդամենը 5 ամիս այն էլ ողջ ընդգրկմամբ եւ ըստ էության իրենք ոչ թե նոր սահմանադրության բարեփոխումներ են առաջարկում, արդեն բարեփոխված կամ մի փոփոխված, այլ նոր համանդրություն։ Այսպիսի կար ժամկետում, այդպիսի գործը իսկապես արկածախնդրություն է։ Մենք համանդրության իրենց առաջարկած փոփոխությունների նախագծի ներფერանգներին չենք անդրադառնում այն պատճառով, որ անկախ նրանից, թե որոշ հատվածներում ինչ կարող է գրված լինել, արմատական մի բան կա։ Կրկնում եմ դարձյալ եւ ուրախ եմ որ այդ միտքը բոլորիս համար է ընդհանրական։ Սահմանադրությունը իշխանություններին սահմանապակելու համար է։ Եթե իշխանությունների լիազորությունները սահմանապակելուն ուղղված չեն փոփոխությունները եւ ժողովրդի քաղաքացիների իրավունքները ընդլայնելուն միտված չեն, ապա այնտեղ քննարկելու ոչինչ չկա։ Ես իհարկե շատ ուրախ եմ որ մեր որոշ ընկերներ մանրակրկիտ ուսումնասիրել են նաեւ փաստացիորեն են դա ներկայացնում որ խնդիրը վերաբերում է նաև այլ դավադիր մոտեցումների, բայց քանի որ համանդրության մեջ հիմնականը եւ բարեփոխման իմաստը պիտի լինել քաղաքացու իրավունքների ընդլայնում եւ դա չկա, այլ կա հակառակը, գոնե ակնհայտ է որ երկու անգամ կրճատվում է ժողովրդավարությունը, ապա մեզ համար սա վիճելի հարց չի եղել։ Այո, նախագահական ընտրությունների ժամանակ ես ներկայացրել եմ ԱԻՄ դերևս 2002 թվականի շրջանառության մեջ դրված բարձրացակ ժողովրդավարության մոդելը 3 հանգամանքների բերումով պատահականորեն։ Տեսա իմ այն վերջին հարցազրույցը, որ ունեցել եմ կարծեմ ռևոլյուցիայի կոչվում Սաթենիկի հետ, այսինքն մահապորցից մի քանի ժամ առաջ տված վերջին հարցազրույցում մանրամասն անդրադառնում եմ համանդրական բարեփոխումների մեր պատկերացումներին։ Եվ նշում որ իմ իշխանության գալու դեպքում մենք նախատեսում ենք իրականացնել համանդրական փոփոխություններ Հայաստանը ավելի ժողովրդավարական դարձնելու համար։ Ես ուզում եմ ամփոփ լինել, որտեղ մենք դեռ երկար խոսելու հնարավորություն կունենանք։ Փաստ է, որ անկախ ամեն ինչից, ինչ զարգացում, ինչ ընթաց կստանա, ինչ վերաբերմունք կլինի, բոլորիս համար ակնհայտ է, որ այս հանրակվեն արդեն ապօրինի է։ Ինչու է ապօրինի։ Կա հանրակրվեի մասին օրենք։ Ես կարծում եմ մենք միասնականորեն իրավաբաններին հնարավորություն կտանք հանրակրվեի մասին օրենքով եւ քաղաքացիական օրենսդրությամբ ընդերած հնարավորությունների քննարկումով նաեւ դատական գործեր սկսել, բայց գործնականի մասին քանի որ առանձին ենք խոսելու, այդ ուղղությամբ չեմ խորանա, միայն մի դրվակ։ Կարևոր չէ որ դա մենք ենք եղել։ Ի սկզբանե շեշտվում էր որ համանդրական բարեփոխումների հանձնաժողովը քննարկելու է բոլոր տարբերակները։ Այո, առաջարկներ եւ այլ հասկանալի են, բայց հենց սկզբից, մինչեւ իրենց նույնիսկ ասպարեզ գալը, եղել է այլընտրանքային տարբերակ։ Այդ այլընտրանքային տարբերակը գրքով իրենց մատուցվել է։ Իրենք հրապարակավ դա ընդունել են։ Բարեբախտաբար մենք կարողացանք մամուլիներ ներքաշել եւ կա նույնիսկ ՀՄ-ի արձանագրությունը, որ համանդրական բարեփոխումների հանձնաժողովը հրավիրել էր ԱԻՄ պատվիրակությանը միասին քննարկելու ԱԻՄ առաջարկը։ Հետո իրենք հետաձգում են հրապարակավ, ասում են մեկ շաբաթով հետաձգենք, ներողություն են խնդրում, հետո եւս հետաձգում են եւ անեացնում, արդյունքում առանց ներկայացված միակ հստակ ներկայացված այլընտրանքային տարբերակը նաեւ համանդրության տեսքով, այսինքն ոչ միայն կետերը նշվում հայեցակարգը, մենք հրապարակել ենք նաեւ թե համանդրությունը այսօր գործող համանդրությունը ինչ տեսք կունենար, օրինակ նախագահի բաժնում նախագահը վերանում է, նրա փոխարեն գալիս է ժողովրդի կողմից ընտրված վարչապետ ու փոխվարչապետ, այսինքն ներկայացվել է փաթեթ, որը անտեսվում է, անտեսվել է եւ անտեսվել է ամենաբարձր մակարդակով։ Սա հանրակրվեի գաղափարը ինքնին ոտնահարող, խախտող մի դրույթ է, ու մենք կարծում ենք, որ բացի նրանից, որ մենք կարող ենք փաստերի լեզվով խոսել իրենց ներկայացրածի հետադիմականության մասին, մենք ունենք ուղղակիորեն իշխանությունների չարաշահմամբ այլընտրանքային տարբերակը հրապարակայնորեն մերժելու
արհամարելու եւ խաղից դուրս հայտարարելու ապօրինի կեցվածք։ Կարծում եմ, որ սա կարող է շատ լուրջ գործոն դառնալ ողջ հանրությանը միավորելու համար, ավելի մեծ գործոնը մեզ համար այսօր այն, որ վրացական հասարակական կարծիքի ուսումնասիրման արդյունքներում ներկայացված են տվյալներ հանրակրվեին։ Ես ուրախ եմ, որ այդ հարցումը մենք չենք արել, բայց մենք էլ կարող ենք հարցումներ անել արդեն միասնական ուժերով ու ճշտել պատկերը, թե մենք ինչ թվեր ենք ստանում։ Իհարկե մենք անաչառ թվեր կստանանք, որովհետև մենք ճշմարտությամբ ենք շահագրգիր, բայց այսօր մենք ունենք շատ լուրջ ներուժային հանրային աջակցություն, բոլոր քաղաքացիների համար շատ ակնհայտ է, որ իրենք նախընտրում են, որ իրենք ընտրեն։ Իսկ եթե նաև մեր այլընտրանքն է ներկայացվում, ապա ընտրովի են դառնում նաև մարզպետները։ Համայնքներում լինում է ոչ միայն ընտրովի համայնքապետ, այլ ավականին առանձին նախագահ է ունենում, որովհետև ավականինները այսօրվա ընտրական համակարգի պայմաններում, քանի որ նրանց նախագահողը համայնքապետն է, ի վերջո դառնում են նրա կամակատարը։ Հիմնական սկզբունքը իշխանությունների տարանջատման, հակակշիռների ստեղծման նպատակը այս իրենց ներկայացրած տարբերակում ամբողջությամբ ասպարեզի ցանված է, իսկ հակակշիռները պետք են հոգուտ քաղաքացու։ Մանրամասնությունների մասին չխոսելով, ասեմ, որ մենք շատ հստակ պատկերացում ունենք, որովհետև մինչև իրենց ներկայացները ունեցել ենք իդեալական տարբերակ, իդեալական համարձակվում եմ կոչել, որովհետև մենք դա համարձակվել ենք կոչել բացարձակ ժողովրդավարության, մեր ելակետը մարդկանց իրավահավասարությունն է, իսկ իրավահավասարություն եզրը ենթադրում է մաթեմատիկական զարգացում, այդ ճանապարհով են գնացել, հասնել նրան, որ քաղաքացու իրավահավասարությունը լինի բարձրագույն արժեքը, այսինքն իրավունքն է մեր նախագծի հիմքում, և այսօրվա պայմաններում մենք հնարավոր ենք համարում հնարավոր զարգացումների 4-5 տարբերակներ կան։ Այո են ասում նրանք, ովքեր որ այո են ասում, ոչ ասողները ոչ մի բան չեն փոխում, որովհետև հանրակրվեն նրա համար է, որ լինի այո եւ ոչ, իշխանությունները շատ լավ կօգտագործեն այդ ոչ, հա, ինչ կա որ, դուք ոչ եք ասում, բնական է հանրակրվեն պիտի նաեւ ոչ լինի, հանրակրվեն այո եւ ոչի համար է, ուրեմն ոչը նույնպես իրենց կայլն է, եթե ասում ենք եւ կամ կոչ ենք անում ժողովրդին բոյկոտել, դա նշանակում է մենք ավելացնում ենք այոների տոկոսը, որովհետև բոյկոտողները եւ ոչը նույն թիմից են, եթե բոյկոտում են, այոների թիմն է, տոկոսն է ավերանում, իսկ հանրակրվեն որևէ քվեակազմ չի պահանջում, քվորում չկա։ Դե նկատի ունեմ այնպեսի քվորում, որը ազդեցություն կարող էր ունենալ։ Ես կարծում եմ մեր իրավաբանները պիտի լավ ստորագրեն իրավաբանական մատուցման հարցը, բայց շատ ճիշտ կլինի գործնականի անցա, բայց շատ հպանցիկ, որ մենք նաև միջազգային կառույցներին հրավիրենք, ներգրավենք այս գործընթացի մեջ, որ ապօրինի բան է տեղի ունենում։ Եվ վերջին տարբերակը, որ երեք է միայն մեզ մոտ առաջ եկելու, մենք ներկայացրել ենք հանրակրվեի այս գործընթացը, մեծ հնարավորություն կա, նույնիսկ եթե դատական հաջողության չենք հասնում, ներկայացնել որպես ապօրինի գործընթաց։ Իհարկե մեզ համար իդեալական տարբերակն այն կլիներ, որ շատ արագ մարդիկ ծանոթանային բացարձակ ժողովրդավարության, նաև քաղաքական ուժերը, ծանոթանալով դրան, նույնիսկ ինչ-որ փոփոխություններ կատարելով, կամ մեկ այլ բան, որ ներկայացվեր, ասենք, որ այս այլընտրանքն է, մենք այդ այլընտրանքի կողմն ենք, երբ ինչ-որ բան կլինի, քանի որ երկրորդ փուլում մենք պիտի անդրադառնանք առաջարկված առաջարկներին, մանրամասն չեմ խոսի, բայց մենք չենք բացառում որևէ այլ գործելակերպ ընթացքում, քաղաքական անհամաձայնություն, քաղաքական իշխանության, քաղաքական իշխանափոխություն, իշխանությունների հրաժարական ժամանակավոր կառավարության ձևավորում, բայց կարծում ենք, որ այստեղ մենք պիտի նպատակասլաց ու միասնական ծրագրով ներկայանանք, աշխատանքային ծրագրով ներկայանանք այս դավադրության դեմ, անկախ մյուս լուծումների զարգացումներից կամ նրանց հնարավոր կամ անհնար առաջընթացից։ Շնորհակալություն, առայժմ այսքան։